այս պահին ինչ իրավիճակ է Արցախում։ Հրետանի աշխատում, հոսանք չկա, կապի խնդիրները ծանրա, այսպես է վիճակը։ Իսկ քաղաքացիական օբյեկտները հատուկ թիրախավորում են, թե հիմնականում ՊԲ դիրքերի ուղղությամբ է։ Թիրախավորական նաև քաղաքացիական օբյեկտների հղփած եւ ռազմական եւ քաղաքացիական զոհեր ունենք, վիրավորներ, երեխեք ունենք զոհված նույնիսկ, այսպես է վիճակը։ Սրանով ի՞նչ խնդիր է փորձում լուծել Բաքուն։ Բաքուն ուզում է վերջնականապես իր ցեղասպանական խնդիրը, էթնիկ զոհումների խնդիրը եւ Արցախը հայաթափելու խնդիրն ալուծում։ Իսկ ի՞նչ դերակատարում ունի Ռուսաստանի Դաշնությունը այս ամենում։ Մենք չենք տեսնում, որ որևիցե գործնություն ածավալը, մեր մնացածներ ինչ որ կա, այն իրանք հայտարարել են, որ ռուսները, որ թուրք ադրբեջանցիները տեղյակ են պահել միջև սկսելուց մի քանի րոպե առաջ, բայց դեմ մինչ առաջ, ճիշտն ասած, քանի որ մենք կապի խնդիր ունենք, ամբողջ այդ բանին չենք տիրապետում, էլի, դուք ավելի լավ կտիրապետեք, դա ճիշտն ասած։ Բայց որ պատերազմը եթե շարունակվում, դա նշանակում է, որ ռուսական կողմը դեռ էֆեկտիվ քայլեր չի ձեռնարկում։ Իսկ որքանով կապ ունեն Հայաստանում ներքաղաքական պրոցեսները ռազմական էսկալացիայի հետ։ Մենք ասում եմ, մի քիչ դժվար է մեզ հետևել, եթե ինչ պրոցեսներ է գնում Հայաստանում։ Ժողովուրդը, մարդիկ ոնց են տրամադրված, ինչ իրավիճակա մարդկանց շրջանում։ Լավաց է, դե անընդհատ հրետանի աշխատում, անընդհատ ձեներ ենք լսում քաղաքի վարելա նույնիսկ եղել, հետո օբյեկտներ կան, որ քաղաքում են, հետո թաղեոշում խփում են, էլի խառը։